Ես էլ շատերի նման առանձնակի ուշադրություն չեմ դարձրել ՀԴՄ-ին վարչապետությունից առաջ, վարչապետ ընտրվելուց հետո, ԱՀԿ-ին ժամանակ, մինչև այն պահը, որ հասկացել եմ, որ ՀԴՄ-ն պետական օրգանիզմի գործունեության շատ կարևոր և բաղկացուցիչ մասն է, այնպես որ խնդրում եմ, հորդորում եմ, կոչ եմ անում և տնտեսվարողներին, և նրանց ծառայություններից օգտվողներին կամ նրանցից ապրանքներ ձեռք բերողներին չմոռանալ ՀԴՄ-ների մասին։ Սրճարանների հաճախորդներին հիշեցնում եմ նաև, որ սա ՀԴՄ-ն չէ, սա չէ ՀԴՄ-ն, անկանխիկ վճարման կտրոնը նույնպես ՀԴՄ չէ։ ՀԴՄ-ն սա է, որի վրա հենց գրված է հսկիչ դրամարկղային կտրոն։ Մի մոռացեք ՀԴՄ-ի մասին։ Լավ օր բոլորիդ։